Դերի արտասկի հետքերով մասնավոր տնից մասնավոր տուն, այսինքն մի պատ է բաժանում մասնավոր տները, արտահոսումը անցել են որոնումների, պատվիրատուն կասկածում է կողագծի վրա, որոնենք հասկանանք։ Ունենք կողագծի մեջ էլի թերկությունների խախտում, ջուր է մնում, ամբողջովին խողովակը ջրով պարուրված է ու միացումները էլի փախած են, այսինքն էլի նստվածք է տվել։ Ուրեմն մեկը ստեղ է փախած, այս ստիկը, ջուր է մնում մեջը, այսինքն թերկությունները խախտած է։ Երկրորդը էս է։ Այս էլի ոչինչ, ու եկանք հասանք ունիտազի։ Այն եկին։ Կոյուղագծի մեջ հայտնաբերվել է ևս մի խնդիր ու համոզված եմ, որ խնդիրը, հիմնական խնդիրը սա է, այսինքն կոյուղու խողովակը, տակը, սպիտակ գիծը, այդ սպիտակ շրջանակը, դա տրայնիկի բերանն է, ու խողովակաշարը դեպի մինչև սալիկ հանած չի, ու ինքը այս սալիկի արանքներով ջուրը քաշում է դեպի ստյաժկա ու գնում հարևանի տուն, գրեթե վստահ եմ, փորձարկումներն ենք դեռ անում, էս էլ որպեսզի հասկանալի լինի, այսինքն ջուրով իրան լցնում եմ, հիդրոխցանա դրած, ու տեսեք ինչ արագությամբ է ջուրը քաշում դեպի բետոն։